Դեմենք ռուսական իմպերիալիզմին։ Այո։ Դուրս եկեմեից։ Հայաստան մոտ է։ Ես այսօր ցավում եմ, որ չեմ գտնվում իմ ընկերների կողքին, իմ երիտասարդ ընկերների կողքին, որովհետև միշտ գտնվել եմ ծանր պայերի նրանց կողքին, բայց ես այստեղ մեր ամերիկահայ երիտասարդության հետ միասին և միացած, որ այստեղ հավաքվել ենք Հայաստանի դեսպանատան մոտ Ամերիկայում, մենք մեր բողոքի խոսն ենք ուղում Հայաստանի կառավարությանը, այնինչ մենք տեսանք, հետևեցինք կայքերում, լավակի հայտարարությունը, դա անթույլատրելի վերաբերմունք է մեր երիտասարդների հանդեպ, քանի որ նրանց պահանջը լրիվ արդարացի է և մեր բոլորի պահանջը արդարացի է և պահանջում ենք անհապաղ ազատել բոլոր նրանց, ովքեր ապօրինի այսօր գտնվում են հակի տակ և ցանկանում եմ խոսքս ուղել մեր երիտասարդներին, որ ուժեղ եղեք, մենք ձեր հետ ենք, ամբողջ հայ ազգը ձեր հետ է, դուք շատ եք։ Հարգելի հայրենակիցներ, բոլոր տեղյակ եք հայրենիքում անհրաժեշտ ծանր վիճակ է, սա մի օրում չի ստեղծվել, այս արյունոտ ռեժիմը վերել ժողովրդին հասցրել է աղքատության սովի դուր, երկրի անկախությունն է սարքել վաճառքի առարկա, ֆիզիկական բնաջնջման խնդիր են լուծվում, արտագաղթի խնդիր են լուծվում, որպեսզի այդ տարածքը դատարկ տրամադրեն ռուսներին որպես ռազմաբազա։ Մենք թույլ չենք տա դա, դա մեր հայրենիքն է, մենք այդ հայրենիքի համար արյուն ենք թափել, շատ ծանր զրկանքների գնով ենք այդ հայրենիքը վաստակել, այդքան հեշտ ոչ մեկին չենք տա։ Մենք մեր աջակցությունն ենք հայտնում մեր քույրերի եղբայրներին հայրենիքում, պաշտպանելու ենք մինչև վերջ մեր հնարավոր բոլոր միջոցներով և թող իշխանությունը համոզված լինի, որ օր առաջի ռադլնել է այդ հայրենիքից և մեր երկիրը կփրկի և իրենց կազատի այդ փորձանքից։ Պիտի հասկանամ մի տարական բան, այդ երկիրը իրենցը չի, իրենք օտար են, իրենք սպասարկում են օտարների շահեր, բայց սա ժողովուրդ է ու ժողովուրդը միակամ է ու ժողովուրդը թույլ չի տա, որ իրենք մեր երկիրը դարձնեն վաճառքի միջոց։ Այո։ Մենք մեր հայրենիքին տեր ենք, մենք մեր ժողովրդին տեր ենք, մենք մեր քույրերի և քայլերի դիտողին կանգնած ենք, թող մի տեր ենք։ Հայաստան! Ազատ! Ազատ! Հայաստան! Ազատ! Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիցը, որ դիտելով, թե ինչ է կատարվում մայր հայրենիքում, բոլոր ես ազգասեր ժողովուրդ էսօր հավաքվել այստեղ զորակցելու Հայաստանում կատարվող այդ բիրտ արարքների համար։ Ուզում եմ մի փոքր խորհուրդ տալ պարոն Սերժ Սարգսյանին։ Այդ չակերտավոր իշխանավորները, այդ ոստիկանությունը, որոնք նման էին թթվի տակառների, այդ որ կարողանում էին ջարդել, կոտորել այդ անմեղ երիտասարդներին, որոնք ելել էին արդար պահանջի համար, եթե այդպես լավ կոտորողներ են,
են Արցախի սահմանները պահպանելու համար, եթե կարող են այդտեղ կոտոր կոտոր են թող այնտեղ կոտոր են։ Այո։ Սակայն իմ հարցին Սերժիկը կպատասխաներ այսպես. Քո դու չես ասում, բա ո՞նց կարող են մի հոգու վրա 5 հոգի հասնել քաշ տալով գետինը նստացրել ոստիկանության մեքենան։ Նրանք սահմանում կարան այդպես բան անել։ Աղջիկ երեք։ Այո։ Եվ այսօր վայ պատգամավորներից մեկը իր ավանակության ուղեղով փայլատակել է ուղղակի, ասելով, որ ինչ է եղել, որ շոգել, մի քիչ ջրել է։ Ուրեմն Սյուրքի պատասխանն է, եթե դա իր ավանակի խելքով զովանալու լավ տարբերակ է, Սյուրքը կուզեր այդ ջրցան մեքենայի առջևում տեսներ նրա մորը, քրոջը, կնոջը։ Ուզում եմ խոսքս ավարտել Արցախի թեմի հոգևոր առաջնորդ Պարքև Սրբազանի խորհրդով։ Նա ասում էր, ոչ մի բան թաքուն չի մնում, մի տեղ կա, որ ոչ մի բան թաքուն չի մնում, թե լավ բանը, թե վատ արարքը, թե լավ արարքը, թե վատ արարքը։ Ուստի վայ է մարդում պատասխանը վատ արարքի համար, որ տալու է։ Ուրեմն ժամանակը գալու է ձեր վատ արարքների համար, մտածեք, պարոնայք։ Արդեն եկել է, արդեն եկել է։ Շնորհակալություն։ Ապրեք։ Լսում եք։ Այո։ Նախբարի երեկո բոլորին չեմ ասելու շնորհակալություն, որովհետև սա մեր պարտքն էր և մենք ուրիշ տեղ չենք կարող լինել։ Այո։ Մենք պետք է այստեղ լինեինք, որպեսզի կարողանայինք մեր ընկերներին, մեր հայրենակիցներին, բոլոր նրանց, ովքեր մեր բոլորի փոխարեն այսօր պայքարում են մեր հայրենիքի անկախության համար, որովհետև սա միայն լույսի թանկացում չի, սա վերջին բարակթելն է, որ մեզ դեր հուշում է, որ մենք կարող ենք լինել անկախ պետություն։ Մենք այստեղ ենք, որպեսզի զորակցենք մեր ընկերներին, մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն նրանց, որ գիշեր ու զոր արդեն 4 օր պայքարում են հսկա ռեժիմի դեմ, այն ռեժիմ, որ չի խորշում ոչ մի տեսակ մեթոդից, գիշերով կանանց խփելուց, ջրցան մեքենաներ հանելուց, տղաներին թիկունքից խփելուց և չհաշված ԿԳԲ-ի կեղտոտ խաղերը առանց համազգեստի, չգիտեմ, եթե նրանց դեռ կարելի է ոստիկան ասել կամ որևիցե մի բան, անուն չեմ գտնում, նրանց դնելով մարդկանց մեջ, որպեսի բարոյազրկեն ամեն բան, ինչ որ հնարավոր է։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, խնդրանքս մեկն է, որքան որ մեր հայրենակիցները այնտեղ կպայքարեն, այդքան էլ մենք այստեղ պայքարենք, որպեսի չստացվի, թե մենք ամբողջ բերը դրել ենք 1.5 միլիոն հազիվ մնացած մեր ժողովրդի ուսերին։ Այսպիսով չեմ ասում շնորհակալություն, միայն խնդրում եմ, եթե անհրաժեշտությունը լինի, ձեր հետ բերեք ևս 2 հոգի և գոնե 1 հեռուստաընկերություն։ Ուզում արագես գնա, Սերժիկ հեռացի, Սերժիկ հեռացի, Սերժիկ հեռացի, Սերժիկ հեռացի, մենք ենք ձերը մեր երկրի, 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 Սերժիկ գնա։ Ուրեմն առաջի հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլորին, որ եկել են, բոլոր ջահելներին, միշտ երիտասարդներին, շատ եմ միջոցները նայելով շատ եմ ուրախանում, որ այդքան երիտասարդ հայություն գիշերներով անցկացնում են փողոցների վրա, պաշտպանում են իրանց իրավունքները, ու հիմա մի քիչ ճիշտ ասած վատ եմ զգում, որ ստեղի երիտասարդությունը այդքան աշխուժ ու ավելի դուխով չի, կներեք ռուսերին, որ չենք հավաքվել, ապրիլի 24-ին 200,000
հոգին ուր կորանը, հա? Տեղի կացված չեն։ Վստահ տեղի կացված չեն։ Միանում եմ մեկի խոսքին։ Էլի երևի նույն ավելացումներ անեմ, որ պետք է մեր երիտասարդությունը ավելի աշխույժ լինի։ Ճիշտ է, մեր մեդիայի տեղեկությունն էլ կարևորություն է, որովհետև ոչ մի US Armenia Shant, Yevalin, ոչ մեկ չկա այստեղ, ուր են։ Grendel Life and Twist Alice, բայց այստեղ կարևոր բաներ ալինող չեն։ Մայա, բայց մանր-մունր բաներ են, այդ ժամանակի հետ կանցնի, որտեվ լավ ապրանքը երկար է մնում, այդ կանցնի, բայց այս շատ կարևոր հարց է, որ դեռ պետք է պայքարենք ու ինչքան շատ լինենք, այդքան լավ, միասին բոլորս ուժեղենք։ Սիրելի հայրենակիցներ, բոլորիցդ չեմ ուզում, ինչպես Տիկինը ասել, չեմ ուզում շնորհակալություն հայտնել, որ այստեղ եք, սա մեր պարտքն է, որ մենք կատարում ենք դեպի հայրենիքին, բայց իրոք ուզում եմ շնորհակալություն հայտնել փոքրիկ երեխաներին և ավելի երիտասարդներիս, որ մեր քույրերի և եղբայրների կողքն ենք Հայաստանում, որ արդեն 4 գիշեր է չեն քնել, և ուզում եմ ուղղակի ասեմ, որ եթե մենք իրար հետ կարողացանք տրանսպորտի գինը 150 դրամից էլի այնպես անենք, որ մնա 100 դրամ, նույնպես կարող ենք այս հարցին լուծում տանք։ Ուզում եմ ասեմ, որ ինչքան, եթե մենք իրար կողքի կանգնել ենք և ուրիշ հարցերին պատասխան ենք տվել կամ լուծում ենք տվել, այլ կարող ենք այս հարցին էլ միասին, միասնական լուծում տանք։ Շնորհակալություն։ Բարևձեզ։ Ես ուղղակի ուզում եմ ասեմ, որ ինձ թվում է պատճառը, թե ինքի շատ հայ այստեղ չի այսօր, որ 160,000 հայ ապրիլի 24-ին գնում են, բայց այսօր շատ քիչ են, ինձ թվում է ոչ թե որ սրտացավ չեն, ես համոզված եմ, որ սրտացավ են, ուղղակի շատերին ինձ երևի թվում է, որ like there's no point to it, շատ իմաստ չի լինի, բան չի փոխվի, բայց իմաստը այն է, որ հիմա այս ամենը, որ նկարվում է, ամենտեղ Հայաստան և ամենտեղ տեսնելու են և կտեսնեմ, որ մենք իրանց հետ ենք, թեկուզ որ ոչ ֆիզիկապես, բայց հոգեպես։ Ես եւ ամուսինս ընտանիքս զավակներս ապրում ենք Հայաստանում, այցելությունով եկել ենք Լոս Անջելես ամառը անցկացնելու եւ շատ ցավ ենք ապրում, որ մեր ընտանիքի հետ չենք, մեր ընկերների հետ չենք, մեր բարեկամների հետ չենք, մեր գործընկերների հետ չենք այսօր այնտեղ, դրա համար որոշեցինք գալ այստեղ եւ այստեղ գտանք նոր բարեկամներ, նոր ընկերներ, նոր գործընկերներ, որ մեզ կօգնեն հերթել առողջ Հայաստան։ Եվ կուզենայի, որ աճեր մեր թվերը այստեղ, շատ ուրախ եմ, որ հավաքված ենք այսպիսի մի կողմ, որովհետև շատ կարևոր է մեր ժողովրդին իմանալ, որ Սպյուրքում, Լոս Անջելեսում, ամբողջ աշխարում ունեն իրանք գործընկերներ, և կուզենամ, որ աճել, այո, մեկը ինչպես ասեց, մի ամիս առաջ 200,000 հայ ոտքի կանգնեց, հիմա պիտի 400,000 հայ Լոս Անջելեսում ոտքի կանգնի, որովհետև այս խնդիրը կայանալու, գոյատևելու խնդիր է, այսօր, կարևոր խնդիր է, որովհետև մեր ապակայի հետ է կապված, և շատ շնորհակալ եմ այն մարդկանց ժամանակի համար, որ այսօր գտել եք և եկել եք, և մենք կմիանանք և կշարունակենք պայքարել մեր քույրիկների, մեր եղբայրների հետ։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, ես բախտը չեմ ունեցել Հայաստանում ծնվել, 8 տարի առաջ 3 շաբաթ Հայաստանում եմ եղել, բայց Հայաստանը իմ սրտիս մեջ և արյունիս մեջ է։ Մեկ բան մենակ ուզում եմ ասեմ, որ բոլորս հայրենք, մեր հատ հայրենիք ունենք, և այդ հայրենիքը պետք է լինի ազատ անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստան, շատ ցավալի է, որ ծովերով բաժանված ենք մեր հայրենակիցներից, բայց ես բոլորին Հայաստանում, որևէ հային
հայրենակից եմ համարում եւ բոլորս մեկ ազգ ենք, մեկ հայրենիք ունենք։ Շնորհակալություն։ Դրամատիկ եւ շատ զգայուն եւ շատ ստրատեգիական տեսակետով վատ իրավիճակի մեջ կգտնվենք այսօր Սփյուռքը եւ Հայաստանը։ Հայաստանը կբարձրվի, Սփյուռքը ռեգաբարություն չունի, ուղղություն չունի եւ հետեւաբար մենք գործված իրավիճակի մեջ ենք։ Ուր գերտանք եւ ինչու։ Եվ հետեւաբար ժողովուրդը որ հստակ նպատակներ չունենա գործվի։ Այս իշխանությունները ինչ նպատակ ունին, ինձ դա գսել եթե գալի է։ Ինչ արդյունք տվավ այսպես կոչված անկախությունը վերջին 25 տարիներով ընթացքին։ Ղարաբաղի պայքարը, որոն համար զոհվեցան 15,000 եթե ոչ ավելի հայեր, իսկական հերոսներ, այսօր ինչ իրավիճակի մեջ են այդ հերոսամարտի գրվողները, հոգեբան ուրեմն լուսումի վիճակ Հայաստանի մեջ, սակայն երիտասարդությունը այսօր ոտքի եւ ահավասիկ ցույց տվավ իր ուժը, իր կարողությունը եւ իր հավատքը հայրենիքի հանդեպ, իր սերը հայրենիքի հանդեպ եւ ինչպես որ որոն համար իրենք պիտի պայքարին ամեն ձևով եւ մենք պիտի իրենց գողքին ըլլանք եւ հետեւաբար Սփյուռքը շատ լավ պետք է գիտնա, որ իրենք մեծ ծեր ունին Հայաստանի ապակայի համար եւ որոն համար պետք է այսպես 160,000, 200,000 մարդիկ, որ հավաքվեցան անցյալի բանի համար, անիկա ինձի համար անչափ կարեւոր չէ, ինչ որ մենք պետք է այսօր անենք եւ որ չենք անում, որովհետեւ մենք քաղաքական դեսակետով չենք հասկանում, դե որքան բան իրավիճակի մեջ ենք այսօր։ Եվ այդ հասկացողությունը, երբ որ մենք ունենանք, այդ պատճառով է, որ մենք ոտքի կգանք։ Ուրեմն մենք պետք է արթնանք եւ արթնցնենք, մենք շատ կորձ ունենք ներու այսօր։ Այսօր մեր հեռատեսելի գայանները ինչով են զբաղված, ինչ ծրագիրներով եւ ինչ դասյարակություն կուտան մեր, եւ մենք ինչ դասյարակություն ունենք մեր զավակներում, մեր տորնիկներում, մենք հսկայական աշխատանք ունենք այսօր, բայց այս բոլորի մեջ մենք պետք է հստակ լա, որ մենք այստեղ ներիկ չունենք, մեր հայրենիքը Հայաստանն է, մենք պետք է վերադառնանք հայրենիք եւ վերջ։ Եվ ամենց որ անոնք, որոնք ուքան այստեղ եւ գսեն ահավասիկ մեր վերշական գայանն է եւ այստեղ հայաստանցիները շատ կան, որ այդպես են, անոնց պետք է դասյարակենք եւ պետք է ուղություն տանք, եւ մարդ մեր երիտասարդությունը այստեղ, մարդ հայաստանցի երիտասարդությունը պետք է որ ավելի աշխուժ լինի եւ հետեւաբար ռեգաբարը Սփյուռքը, ինչու՞ չէ, որտեղ Սփյուռքը այսօր Հայաստանը մեծ Հայաստանի ուրեմն անչափ Սփյուռք հայրենիք գաբերը շատ դժգար իրավիճակի մեջ են։ Այսօր մեր կոնսուլները այստեղ վերջին 25 տարիներով ընդհանրապես ինչ ճրան են։ Հետևաբար մենք շատ գործ ունենք անելիք, պետք է արտնանք, պետք է գազմագերպենք եւ հետևաբար մեր աշխատինք վերադառնալ Հայաստան եւ վերջ։ Եթե կարևոր չէ, հիմա Ասիա մեզի թող լավ օրինակ լա, որ մենք Հայաստանը պիտի չի փախչիկ, ընդհանրապես պիտի վերադառնանք եւ իրենց արժեվը պիտի գնանք եւ իրենց դեմ պիտի պայքարենք, ինչպես որ որովհետեւ այս միսի բան կարելի չէ շարունակվին, որովհետեւ մենք այլևս անտունտի իրավիճակի մեջ ենք, երկիրը դնդեսապես սնանգացած է։ Եվ հետևաբար մենք պարզապես շատ գործ ունենք ներին, մեր մասնակիցները, մեր քիտականները, պետք է որ այսօր ծերծերտիկ դված Հայաստանի մեր քիտականներու հետ միասին աշխատենք եւ երկիր սարքենք, եւ այս մարտիկը այլևս սերիկ եւ աներիկ չունի մեզի համար։ Եթե մեզի հետ չեն խոսի, մենք իրենց հետ չեն խոսի։ Ուրիշ ասելիք չունի ընկերուիներ եւ ընկերներ։ Շնորհակալ։ Ուրեմն ես ողջունում եմ մեր բոլոր մտահոգ հայրենակիցներին, ովքեր այսօր եկել են այստեղ։ Առաջին հերթին ուրեմն ուզում եմ նշել, որ այստեղ խոս գնաց ուր են մեր զլմները, ուրեմն առաջին հերթին կարող եմ ասել, որ US Armenia-ի ներկայացիչը այստեղ է,
արդեն չեմ կարող ասել ցուցադրվի թե ոչ Armenia's US-ի կողմից այստեղ AMG-ի կայանի ներկայացուցիչ օպերատորը, որը ես հստակ կարող եմ ասել ցուցադրվի այս ամենը, որը ես կարծում եմ եւ դիտում են Հայաստանում։ Ինչ վերաբերում է ԶԼՄ-ներին, եթե տեղյակ չեք, այսօր ռուսական առաջին ալիքը ցուցադրել է հայկական ցույցերը եւ ներկայացել է այնպես, որ ցուցարարները եղել են զինված արմատուրաներով, երկաթներով եւ եղել են ընդհանրապես հարցակողական վիճակում։ Սա ցույց է տալիս սննկացությունը այն երևույթի, ինչը կոչվում է Հայաստանը մտավ ԵՏՄ-ը։ Մենք այսօր այստեղ հավաքվել ենք ոչ թե միայն էլեկտրաէներգիայի հանգացման դեմ, մենք հավաքվել ենք այստեղ այդ ապաշնոր իշխանություններին ասել. Դուրս եկեք ԵՏՄ-ից, պահպանեք մեր ինքնիշխանությունը, որի համար մենք թափել ենք բավականի մեծ արյուն 91 թվականին։ Այդ զոհերը չեն ների ձեզ, եթե դուք ծախեք Հայաստանը։ Ուստի նորից կրկնում ենք. Սերժիկ, հեռացիր։ Սերժիկ, հեռացիր։ Սերժիկ, հեռացիր։ Սերժիկ, հեռացիր։ Սերժիկ, հեռացիր։ Սերժիկ, հեռացիր։ Սերժուկ, հեռացիր։ Hi, my name is Tamar Voskanyan, and I'm here because I want to show my support. Can you hear me? Yes. Yes. I want to show my support to my brothers and sisters in Armenia. This is very important that the diaspora show that we are with them there, and we are part of this movement. This is a grassroots movement being led by young people. There's a new generation of activists in Armenia, and we need to support them. We need to give them our love, and we need to show them we're with them. I'm not talking about people my age. I'm talking about people even younger, 20-year-olds, college students. This didn't start as a political protest. This started as a protest against the unfair hikes in electricity prices. This price has been raised 4 times since 2009. There's no reason, there's no justification for the raise. The company operating the utilities is incompetent. It hasn't made any improvements in years. There's no justification for this price increase, and they have a right to refuse to pay this increase. And it is unacceptable that our government respond with water cannons to disperse peaceful protesters. It is unacceptable at 5 a.m. to wake people up with those violent cannons. It's unacceptable for over 200 people to be detained in jails who do not deserve to be there and who are not given any call to their lawyer. This is against the rule of law. And it's unacceptable to take journalist cameras, break them, to crush the phones, to take the SIM cards, to prevent them from doing their job. I stand here in support with not only our protesters, but our journalists who are doing so much to get us real news under this repressive regime. We're very thankful to them. Please keep doing your job, keep doing your work, and we're behind all of you, and let us know what we can do. Thank you everyone for being here. Հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ ոչ մեկ չհեռանա, հենց հիմա նախապատրաստվում է քաղաքացիական ակտ բաց նամակ Սերժ Սարգսյանին, ու բոլոր մասնակիցներին խնդրում եմ ստորագրվել այդ նամակի տակ ու այդ նամակը հանձնել Հայաստանի հյուպատոսարան։ Նամակի մի մասը կտեղադրենք ինտերնետում, ի նկատի ունեմ, նամակը կտեղադրենք ինտերնետում մեր ստորագրություններով, և նույն նամակը կհանձնենք արդեն ֆիզիկապես Հայաստանի հյուպատոսարան աշխատանքային ժամին։ Շնորհակալություն։ Խնդրում եմ մնացեք, մի հեռացեք։ Ինչպես բարեր Սևակն ասել, մենք քիչ ենք, սակայն մեզ ասում, ու ինչքան էլ 50 հոգի լինենք, 60 հոգի լինենք, մեկը մեր երկրի համար պայքարելու ենք, ու ճիշտ է, մենք ֆիզիկապես մեր հայրենիքի հետ չենք, բայց հոգեպես միշտ իրանց հետ ենք ու միշտ պայքարելու ենք մեր երկրի համար։
եւ նաեւ մեր ուժը մեր միասնականության մեջ է, միասին մենք կարող ենք հասնել փոփոխության։ Բրավո, բրավո։ Ձեր ժողովուրդ, այստեղ պետք է մի որոշում կայացնենք, որ իմաստ ունենա մեր հավաքը։ Առաջարկում եմ ես իմ կողմից առաջարկում եմ եւ դնում եմ ձեր քվեարկության այստեղ գտնվել ամեն օր, քանի մեր քույրերը եղբայրները այնտեղ կային, այսին ինչքան իրան կանգնած են, այդքան էլ մենք այստեղ ներկա գտնվենք։ Ինչ կա։ Այո, այո, այո։ Ուրեմն ես ընդունում եմ որպես օքեյ իմ առաջարկին, ուրեմն վաղը կրկին ժամը 7-ին բոլորս հավաքվում ենք այստեղ։ Այո, այո։ Էլի, բարի երեկո բոլորիս, շատ ուրախ եմ եկել ենք, իհարկե միշտ նորից էլի սենց ընկնում ենք այսպես ասած փողոցները, ոչ լավ առիթներով, բայց հույս ունենք, որ վերջը լավ կլինի այս անգամ, ու պետք է որ լինի։ Այսքան ժամանակ արդեն ժայռները սկսեցին այնտեղ Երևանում մեր համար, մենք էլ իրանց ինչքան կարող ենք, ես մեր ներկայությունն էլ արդեն նրանց համար ինչ որտեղ մեծ սատարել է։ Ու իրենք սկսեցին ճիշտ այդ էլեկտրաէներգիա, բայց արդեն իրանք էլ հասկացան, որ արդեն դա շատ հետին պլան է մղվել։ Էլ էլեկտրաէներգիա, ես իմ աղբիկին, հացիկին, կաթիկին, այդ ամեն ինչը արդեն անցած էտապ է։ Հիմա արդեն ջահելներն էլ ընդ Երևանում հասկացել են, որ արդեն սա արդեն գնում է քաղաքական ասպարես։ Ու շատ կարևոր է, որ նրանք բոլորը մեզ տեսնեն, որ մենք էլ այդ հասկանում ենք, ու արդեն պետքա գնա Սերժիկը եւ իր այդ օլիգարխ խոչեցյալները այդ բոլոր սրիկաներով հերացում, ժամանակավոր կառավարություն կլինի, ինչ կորոշեն, մենք էստեղ չենք կարող որոշել, Փարքասո հոսով եմ իրանք ճիշտ որոշում կանեն, բայց որ ոչ մի բանակցություններ Սերժիկի հետ, էլ ոչ մի անգամ ոչ մի բանով որ չլսեն Սերժիկից, Իրանի իր կողմից ուղարկած սադրիչներ, միայն ջայլները թող իրանք իրանք ճիշտ որոշում անեն։ Մենք տես այդքան երկեցինք, զարթիր լաո, չէ՞, մեռնիմ քզի, հիմա ասում եմ զարթնելա լաո։ Այս ջայլները մեր որ էստեղ են, այդ մեր լաոներն են, որ մենք այսքան տարի երկում ենք, չէ՞, զարթիր լաո, այ հիմա մեր այս լաոները հենց նայում եմ, երեխեք են, եկել են մեր երեխեքի հան։ Այո, մեռնեմ մենք բոլորը։ Հիմա դուք ինտերնետով, YouTube-ով, Facebook-ով, ներկան են ջայլները, որ տեսնում եմ գետիներ ընկած, ջրերը բերեքը, այդ թայտերով խփում են այդ հիմար այդ արյունյաց, չգիտեմ ինչ ասեմ, ուղղակի անեցքներ էլ չի լինում բերանից էս դուրս գա, որ հայ ոստիկանը մեր ջայլ երեխեքին այդպես խփում ու քցում են գետիները ու տենց լաց են լինում ու երեխեքը տենց վախեցած, բայց էլի մատերները տնգած կանգնել են։ Մեռնենք մենք այդ մեր լաոներին։ Այո, այո։ Ու ինչի՞ է։ Զարթիր լաո, մեռնիմ քանի։ Զոր քավակեց, եկավ ծաշում, ծաշապատեց, սուտան կուզեց, ջանջիլ մզի։ Զարթիր լաո, մեռնիմ քանի։ Սուտան կուզեց, ջանջիլ մզի։ Զարթիր լաո, մեռնիմ քանի։ Խեղճ մշեցին, մեր ավլալով, օտար երկրներ մանգալով, խեղճ մշեցին, մեր ավլալով, օտար երկրներ մանգալով, մեր ապրուջին բար գտնալով, Զարթիր լաո, մեռնիմ քզի, մեր ապրուջին բար գտնալով, Զարթիր լաո, մեռնիմ քզի։ Հարգելի հայրենակիցներ, մի երկու խոսք եմ ուզում ասեմ։ Ուրեմն նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր որ հիմա Երևանի փողոցներում են, ովքեր իրանց կյանքն են դժարի վրա դրել մեր բոլորիս հայրենիքի ազատության համար։
Այո։ Մի ուրիշ բան էլ խոսք էր գնում, որ 200,000 հայ հավաքվեց Լոս Անջելեսում ցեղասպանության 100-ամյակի կապակցությամբ, որը որ շատ շատ ոգեշնչից չէր, ներողություն հայրենիս համար, իհարկե, բայց ուզում եմ ասեմ, որ գենոցիդից առաջ, ցեղասպանությունից առաջ կոչեր են եղել հայությանը, որ ոտի կանգնեք, կոչեր են եղել, որ թուրքը կոտորելու է հայերին, հայերը չեն լսել ու եկել 15 թվականը կոտորվել են, այսօր էլի նույն հարցի առաջ են կանգնած, մեր հայրենիքը, մեր Հայաստանը կորցնելու ենք ժողովուրդ, ասեք, խոսացեք ձեր բարեկամներին, ձեր հարազատներին, ձեր ընկերներին, ուրտեղ որ նստում եք խոսացեք, կորելու է երկիրը, գնալու է Հայաստան, չի լինելու, եթե սեն շարունակվի, խնդրում եմ, ով ինչով որ կարող է օգնի, թեկուս գալով բողոքելով, թեկուս կաննելով, ցույց անելով, թեկուս հանգելով այստեղ, այնտեղ բողոքելով, ամեն մեկս մեր համար պետք է մի բան արենք, կաննելով, սպասելով գնալու է երկիրը, կորցնելու ենք ժողովուրդ ջան, շնորհակալություն։ Նակիցներ, ուզում եմ ձեզ տեղյակ պահեմ, որ նամակի գրումը պրոցեսի մեջ է, սակայն մի փոքր ժամանակ է պահանջում, շատ եմ խնդրում բոլորը վաղը, ժամը 7-ին մի մարդու նման ներկա լինեն, նամակը պատրաստված կլինի, նամակը կընթերցվի տեղում, եթե ինչ-որ ուղումների անհրաժեշտություն կզգաք, ձեր կողմից ձեր կարծիքները կհայտնեք, կմակրագրվի այդ նամակը, բայց չեմ կարծում, որ դրա կարիքը լինի։ Ուզում եմ, որ վաղը բոլոր այսօրվա ներկաները գումարած այն մարդիկ, ովքեր որ այսօր են իրազեկվելու վաղվա գալու համար, բոլորը ներկա լինեն այստեղ։ Ազատ, անկախ Հայաստան! Ազատ, անկախ Հայաստան! Ազատ, անկախ Հայաստան!